Գերմանիայի մի շարք խոշոր քաղաքների՝ Ֆրանկֆուրտի, Մյունխենի, Դյուսելդորֆի, Հաննովերի, Համբուրգի օդանավակայանների աշխատակիցները այսօր Բեռլինի ժամանակով ժամը 03:30-ին դադարեցրել են աշխատանքը։ Չեղյալ է հայտարարվել Լյուֆթանզա ավիաընկերության շուրջ 600 ՉՎ։ Այս ամենի պատճառը օդանավերի թռիչքները սպասարկող անձնակազմերի գործադուլն է, որը կազմակերպվել է արհմիութենական Վերդի ընկերությունը։ Այս քայլով նրանք կամենում են ճնշում գործադրել աշխատավարձերի բարձրացման և ավելի լավ աշխատանքային պայմանների շուրջ բանակցությունների վրա, որոնք նախատեսված են հաջորդ շաբաթ։ Արմիության ներկայացուցիչ Հերալդ Շահուբը հայտարարել է, որ գործադուլը կշարունակվի մինչև Բեռլինի ժամանակով ժամը 14:30-ը։